Նա այն տնտեսուհիները ասում են կերակուր պատրաստելը հաճույք է, բայց ցավոք սրտի ամենօրյա հաճույք։ Բարև ձեզ, եթերում է ներքին խանութը։ Այսօր ինձ համար շատ ուրախոր է, որովհետև ինձ մոտ հյուր է եկել, իմ կյանքի ուրախությունը, իմ կյանքի տարօրինակությունը, իմ կյանքի, չգիտեմ ինչ բառով էլ ասեմ այդ երևույթին, շատ ճաշակով երգչուհի Հասմիկ Կարապետյան։ Վերջապես, Հասմիկ։ Վերջապես, ուղի ձյանքված շնորհակալ եմ նախ նման կերպով ինձ ներկայացնելու համար, որովհետև իմ տարօրինակությունը այս բառաշղթան ինձ շատ հոգեհարազատ էր, փոխադարձ է։ Շնորհակալ եմ, ես քեզ շատ շուտվանից եթերում չեմ հանդիպել, եթե դու կհիշես, մենք վարում ենք… Եթե դու կհիշես, իհարկե… Հեռուստախոհանոց իրար հետ ամեն օր ուղիղ եթերում… Այո, ամեն օր ուղիղ եթերում պայքարում է ես, որպեսզի իմ ռեյտինգը չընկնի, մարդիկ ինձ չարաճկով չնայեն եւ այլն, բայց իհարկե սա կատակեր, ես ուրախ եմ այդ տարիների համար, շատ։ Իսկ այսօր չես վախենում, որ ես կարող եմ այնպեսի հարցեր տամ, այնպեսի իրավիճակների մեջ քեզ դնեմ, որ դու նորից էլի սկսես զրույց… Բնականաբար քեզանից սպասել է, բայց կարծում եմ համ մատաբար ես ավելի կոպված եմ։ Օ, ի՞նչն է պատճառը։ Դե քեզ էլ ասում եմ, չէ՞, պայքարել եմ 5 տարի այստեղ։ Մենք այդ հիշում եմ, որ հեռուստախոհանոցի ընթացքում ամեն ինչ անում ենք, բացի ինչ-որ բան պատրաստելուց, ամեն ինչ ես խոսում ենք։ Այո, այո, բայց տարօրինակ է ժողովուրդը մեզ սիրում է։ Ինչը շատ տարօրինակ է։ Այո։ Այո, այո, համաձայն եմ։ Ինչ փոփոխություն է եղել քեզ մոտ կյանքում։ Դու փայլում ես, ես նախ տեսնում դա անթակույց է։ Բոլորը հասկանում են, որ դու փայլում ես։ Դե կարծում եմ, որ յուրաքանչյուր անձնավորության սրտում, եթե ապրում է սերը, եւ կցանկանայի նշել իրական սերը, բոլորն էլ փայլում են, չէ՞։ Այս դեպքում թե տղամարդ, թե կին, միակ գլոբալ փոփոխությունն իմ կյանքի, որ վերջապես իմ կեսն ինձ գտել է, այսպես ասեմ, եւ այդպես այսքանը։ Շատ լավ, ծափարություններ։ Ես երբ որ իմացա, որ քո կեսը քեզ գտել է, իմ սրտից ոնց որ միացած քար սենց ընկավ, սենց ասեցի, ախ ինչ լավ էր։ Հովիկ ջան, դա միայն քո սրտի քարը չի, ես ասեմ ամբողջ մի ազգ, իմ հայ ազգը, ինչի համար շատ շնորհակալ եմ, այսքան տարիներ սրտացավորեն սպասում էր իմ կեսին, որ ինձ գտնի, որովհետև իրենք վերապրում են դա որպես իրենց խնդիր։ Այո, դա արդեն գրեթե դարձել էր հայկական հարց, ես կարծում եմ տատիկներ, պապիկներ, փողոցում անծանոթ մարդիկ ուղակի մոտենում էին, հասիկո ջան, բա երբ ես ամուսնանում։ Եվ Ղարաբաղցի հետո։ Եվ Ղարաբաղցի, եւ Քյավարցի, եւ Գյումրեցի, եւ Վանաձորցի, մի խոսքով չնայեմ։ Միքս տատիկներ էին, միքս։ Այո, բայց այնքան էսպես սրտացավորեն էին մոտենում, որ ես ինքս էի զարմանում։ Ո՞վ է քո կեսը։ Շամ Քիրմիզյանն է իմ կեսը, Դիտրոյդից հայ, որը ծնվել է Դիտրոյդում, բայց ի զարմանս ինձ շատ հայրենասեր անձնավորություն, շատ սիրում է իր հայրենիքը, եւ այսպես մի փոքր դրվակ 2002 թվականից ինձ հավանում է տեսահոլովակներով։ 2002-ից։ Այո, եւ ասել է, այսպես շատ կարճ է ամփոփելով այս թեման, եթե ես մեկ օր հանդիպեմ այս կնոջը, նա իմ կինն է դառնալու։ 12 տարի հետո, ինչպես տեսնում եք, նա ինձ գտավ։ Բրավո, բրավո։ Այսքանը։ Բրավո, ծափարություն է ձեզ։ Ուրիշ սիրո պատմություն դու չէիր էլ կարող ունենալ, Հասմիկ, քո տարօրինակություններին, քո տեսակին հենց սազում է այսպիսի սիրո պատմություն։ Այո, կարծում եմ ամեն մարդ իր ժամանակն ունի։ Երևի թե ես դեռ չեի հասնացել այդ գլոբալ փոփոխության համար, պետք է գայք ես այդ հեռուստախոհանոց վարենք, մարդկանց ուրախացնենք, դրական դիսկեր պարգևենք, այս դեպքում այդ փոփոխությունն ինձ կխանգար էր մի քիչ, բայց հիմա արդեն մի քիչ ուրիշ։ Դուք իրար հետ եք ապրում։ Այո։ Ահա։ Մենք կարելի ասել քաղաքացիական ամուսնության մեջ ենք, սակայն դեռ արժևում են եկեղեցով հարսանիքը, որը միանշանակ բանավորում ենք Հայաստանում։ Դե արդեն ապագան ցույց կտա ինչ կլինի մեզ հետ, այսինքն կմնանք այստեղ, թե կգնանք այդտեղ, բայց Շանթը միշտ ասում է, մենք պետք է Հայաստանում ապրենք։ Պատկերացնու՞մ եք։ Բրավո, Շանթ։ Ես ասեմ, որ Շանթը ներկա է այստեղ, նայում է Շանթը մեզ հիմա։ Այո։ Դե ինչ ենք պատրաստելու այսօր, Հասմիկ ջան։ Հիմա դու ցույց կտաս, արդյոք դու ինչ որ բան կարողանում ես պատրաստել, թե ոչ։ Այո, փորձեմ, չեմ լարվում, որովհետև ըստիս շատ, այսպես, եւ համեղ, եւ շատ հեշտ յուրահատուկ ուտեստ է։
Անունը մորացա։ Այո, հիշեցի։ Ինձ մեր հարգելի օպերատորները հուշեցին, որտեղ ես նրանց արդեն ծանոթացրել եմ։ Իսկ որ տանը պատրաստում ես օպերատորն է դա։ Տանը շանտն է ինձ հիշեցնում։ Ազմիկ ջան, դու այսօր պատրաստում ես այս ուտեստը։ Ֆրիկասե, այսպես է կոչվում, այսօրվա յուրահատուկ ուտեստը, այն պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է հավի կրծքամիս, սունկ, սպիտակ սունկ։ Իսկ հավի կրծքամիսը կապ ունի ինչի հետ? Կրծքերի հետ, առհասարակ։ Ոչ մի կապ չունի։ Լավ, անցնենք առաջ, ուրեմն մեզ անհրաժեշտ է, ինչպես նշեցի, ֆրիկասե պատրաստելու համար հավի կրծքամիս, սպիտակ սունկ, թթվասեր, աղ և պղպեղ։ Ինչպես տեսնում եք, հեշտ, բայց ես ասեմ, նույնիսկ կարող են չպատրաստել, արդեն պատրաստել։ Չէ, եկ պատրաստեմ, զրուցենք, որտեվ ինձ շատ հաճելի է։ Այսպես տարերքի մեջ եմ արդեն քեսել։ Խոհանոցում դու ես աշխատելու, ես փորձելու եմ քեզ հարցեր տալ, եթե ինչ-որ քեզ օգնելու բան կնի, կօգնեմ։ Լավ, ես համամիտ եմ։ Ես այնքան եմ քեզ կարոտել, որ այնքան հարցեր ունեմ քեզ տալու։ Հովիկ, ես էլ շատ-շատ եկա կարոտել այս իրավիճակը, ահա, մեր կրծքամիսը եւ սպիտակ սունկը։ Սա է կրծքամիսը։ Այո։ Հավի, ասում են ամենաօգտակար մարմնի մասը։ Տարօրինակ կրծքամիս է։ Երկար է։ Երկար է, տանձային կրծքամսեր են, աֆրիկյան տանձային կրծքամսեր։ Ահա, աֆրիկյան կրծքամիս։ Այո, այո։ Ապրես։ Այո։ Հասկացար։ Լավ, եկ պատրաստենք, որովհետև այդքան էլ շատ ժամանակ չունենք, ինչպես ես գիտեմ։ Մեկ վարկյան, լավ։ Իսկ դուք տանը հումորներ անում եք այդպիսի, ինչ-որ մենք անում ենք, ասենք հեռուստատեսի։ Իհարկե, դատ ինձ նայիր և Շանթին արդեն տեսել ես, ինչպես կարող ենք մենք հումորներ չանել։ Արդասարակ ինքն ինձանից հումորով է և դրան ավելացրու ամերիկյան հումորը, դու պատկերացում ես իմ վիճակը։ Ինչ վիճակ է։ Չէ, ուզեմ ասել, ինչքան զվարճալի է անցնում հայկական հասմիկյան կոնսերվատիզմը, չնայած թվացալ պետք է որ դա չլիներ, եւ ամերիկյան ազատ հումորը։ Այո, բայց լրացնում ենք իրար։ Ես կուզեի ձեզ հետ ապրել, ճիշտ ասած։ Ժամանակավոր մեկ ամիս գա։ Մենք հրավիրում ենք Հովիկին մեր տուն մեկ ամսով։ Համաձայն ես։ Ահա, վերջ, դու գալիս ես մեր տուն մեկ ամսով, չգա՞ս։ Կգամ, կգամ։ Կպատրաստես, բայց վեց համար գոնե մեկ-մեկ։ Հա, կպատրաստեմ։ Ես օրինակ ձեզ նախաճաշ կբերեմ, երբ որ դուք գնաս գնեք առավոտյան, ես կբերեմ նախաճաշ։ Չէ, առավոտյան մի արի մեծ նջասենյակ, դու խոհանոցում այսպես տխուր դեմքով վստի։ Արդեն պատրաստած ու տեսնեմ, մենք կգանք։ Փոխարենը մենք քեզ կլիցքավորենք դրական էներգիայով, շատ բացառիկ հումորով եւ կյանքդ կերկարացնենք։ Ձեր կյանք առավոտը ձեր կյանքի էս պատկա։ Շատ ուրախ եմ, չես սկսում հավանաբար։ Շատ, շատ։ Պատկերացրու այսպիսի մի իրավիճակ, երբ որ առավոտյան ես ավելի շուտ եմ արթնանում եւ կամ չունի ով է մեզ այդ արթնանում, եւ ես սկսում եմ, մարդը նոր է արթնացել, չէ՞, քնից այս դեպքում Շանթը, եւ ես սկսում եմ խոսել անընդ մեջ, ինքը չի ընկալում ես ինչ եմ ասում, եւ դա դաժան է։ Իսկ դու գիտես ինչ ես ասում, թե դու… Չէ, ես գիտեմ, ես գիտեմ, ասեմ, որ մեր նոր բնակարանին կից, ուրեմն փոքրիկ, չէ, բնականաբար շատ բնականներ կան, բայց ես չգիտեմ ինչու այնտեղ աչի վրա սեփական տներ կան, որտեղ ապրում են ինչ-որ մարդիկ եւ պահում են ակլոր։ Շատ տարօրինակ է։ Ես չգիտեմ ինչու ամեն առավոտյան ժամը 6-ին ես արթնանում եմ ակլորի ակաղաղի ձայնը։ Դուրս գիտես ինչ ծիծաղելի էր առաջին օրերը։ Չգիտեմ ինչու։ Լավ, անդրադառնանք կերակրատեսակին։ Չէ, Հասմիկ ջան։ Չէ։ Ինչ է տակիր է, չէ՞։ Այսինքն ակաղաղի կանչից դու արթնանում ես։ Այո, այդ մարդիկ, ես պիտի գնամ մի հատ հասնեմ ինչու եք քաղաքում ակլոր պահում։ Գնացեք յուղ ձեզ համար սիրուն, կով եք պահում, ինչ եք պահում։ Լավ, հավի կրծքամիսը այսպես կտրատում ենք մաներ քարակուրսիների։ Շատ դաժաներոն ես վերաբերվում այդ կրծքամիսին, այդպես։ Լավ, Հովիկ ջան, չընդլայնվենք, սա պարզապես հավի կրծքամիս է, որը որ մենք շատ սիրում ենք եւ ասում են օգտակար է։ Ու դու հիմա այդ ակաղը կանչելուց հետո ավելի հավեսով ես կտրատում։ Այո, մեկը բավարա է, թե երկրորդն էլ կտրատեմ։ Ինչ ես կարծում, կտրատեմ։ Կտրատեմ։ Որովհետև դու հիմա աճը կտրատեցիր, չէ՞, հիմա ձախն պետք է կտրատել, որ այո, ձախը մի քիչ զգուշ ենք կտրատում, որովհետև սիրտը ձախ կողմն է, կապ չունի, բայց ինչ որ բաներ եմ հիմա, հումորիկներ եմ, էլի։ Երբ եք արտանում։
Նայած երբ, բայց հով ինչուս է, շատ ես ներխուժել, գիտես մեր խոհանոց արդեն։ Որովհետև ներքին խոհանոց է կոչվում մեր խոհանոցը։ Հասկանում եմ։ Ես ստիպված եմ ներքին հարցեր տալ։ Իսկ եթե ես քեզ ներքին խոհանոցյան հարցեր տամ։ Ամեն հարցի պատասխան, պատրաստ եմ պատասխանել, խնդրեմ։ Չէ, այսօր քո օրն է, դու հարցեր տուր, ես պատրաստ եմ, հա։ Շանթը երջանիկ է։ Իրենից կհարցնեք, մի օր հրավիրեք, հարցրեք, բայց ըստ իր տրամադրության, ես զգում եմ, որ ավելին, քան երջանիկ է։ Իսկ ինչով է դա պայմանված, ինչ էներգիա ես տալիս Շանթին, օրինակ, բացի ծիծաղից, հումորից, ուրախությունից, այն որպես կին, որպես սիրող կինը, ինչ կարող է տալ, ինձ թվում է, յուրաքանչյուր սիրող կին տալիս է առաջինը սեր, քնքշանք, հոգատարություն, ինչ որ տղամարդիկ շատ-շատ են սիրում ի դեպ, ուշադրություն, լավատեսություն, ես մի հատ թավան բերեմ, հա, լավատեսություն, փորձում եմ այնպես անել, որ տան մտնոլորտը միշտ լինի դրական, ասենք, փորը կուշտ լինի, սոված չլինի, այն ինչ ասեմ, ծարավ չլինի, տակ լինի, վերջ, ինչ ծում է, տակը փոխում է Հովիկ, որովհետև քո հարցը ինքն իրեն թելադրում է, որ ես այսպիսի բաներ հիմա ասեմ, խնդրեմ մի հատ մտածի, հա, ուրիշ հարց է։ Լավ, Հովիկ ջան, ինձ գիտես ինչ է անհրաժեշտ, օրինակ այս կարգի պարագաներ է ինձ անհրաժեշտ, նույնիսկ երկու հատ, հա, այսպես։ Անհրաժեշտ է հիմա օգտագործելու համար։ Այո, ուրեմն Հավի կրծքամիսը կտրատելուց հետո մենք այն տեղափոխում ենք թավայի մեջ։ Իդեպ դու չես կարող, չէ՞, ինձ օգնել։ Կարող եմ, ճիշտ։ Հա, դու տեղադրի թավայի մեջ, այսպես, մի քիչ սխալ բան արեցի, երևի մոտեցնեմ քեզ։ Ես հաջորդ քայլը կտրատում ենք սունկը։ Հաջորդ քայլը նորից այսպես միջին քառակուսիների, ոչ շատ փոքր, ոչ շատ մեծ, որովհետև պետք է միասին տապակենք, բայց ինչն է հետաքրքիր, տապակելու ենք միայն շատ քիչ քանակությամբ ջրի մեջ, չենք ավելացնում ոչ ձետ, ոչ յուղ։ Ինչ է, հավի կրծքամիսը։ Այո, հիմա արդեն կարող ես սկսել, այսինքն գազօջախը վառիր, չէ, մի կեր, դու գումակեր ես, այո, գազօջախը վառիր, հնարավորինս մեծը, որ կարողանանք արագ պատրաստել։ Բա դնեմ արդեն վրան, հա։ Այո, վրան դիր, որպիսի այն չայրվի, մենք ավելացնում ենք մի քանի կաթիլ ջուր, օհո, կաթիլ չէ, բայց մի փոքր։ Չէ, ես ասեմ, ես սխալ ոչինչ չարեցի, որովհետև սունկներ ենք ավելացնելու, եվ ես ջուր արդեն բավարար։ Ոյ, Շանթ, ես նախանձում եմ կեզ, իսկապես… Իհարկ է պիտի նախանձես, ուրեմն ես եսպես… Իսկ որ աչնուձախը խարնվեց իրար, ոչինչ չէ, հասկում ջան ես արդեն։ Իհարկ է ոչինչ, Հովիկ ջան, ահան, կարծում եմ սունկը բավարար է, մի հատ կթողենք, այն որ ասում են ամոթի կտորը, մենք կթողենք սունկը։ Իսկ ինչ է սիրում Շանթը ուտել։ Օ, ես հիմա այսպես մի գաղտնիք բացեմ, Շանթը բուսակեր է, արդեն 9 տարի է, չի եղել բուսակեր, բայց ինչ հոգեբանական և այսպես գաղափարային, հա, հիմքերից ելնելով նա դարձել է բուսակեր, ինքն է ընտրել, ինք ինձ պատմել է էլի ինչու, որտև ինձ համար տարօրինակ էր մի քիչ, որ տղամարդը միս կարող է չուտել, նույնիսկ չցանկանար, մենք այդպես ենք, չէ՞, սովոր, միս այսպես հաստ վիզ, ճաշ, այդպես, և ուրեմն, հա, դե մի քիչ ցավալի թեմա, հա, ու բանը, և նա ինձ բացատրեց ինչու, դա ինչ-որ առումով հեշտացնում է իմ կենցաղը, որովհետև հիմնականում պատրաստում եմ բանջարեղենային, ինչ-որ ուտեսներ լոբազգի… Որներ կաղում ես հարևանի տնից, չէ։ Մեկ-մեկ հա ինձ թույլ են տալիս, դե սեփական տունը գնում եմ, ձուն հավերն են տալիս, ածում են, տալիս են մեզ, իդեպ Շանթը միայն ուտում է, ուրեմն, մաքուր տնական հավկից։ Հա։ Այո։ Շատ, ինչ պայման պահանջներ ունի։ Պատրաստում եմ բազմազան բանջարեղենային, այսպես հետաքրքիր չոր լուծումներով ուտեսներ։ Որվա ընթացքում մեկ անգամ ես պատրաստում, թե մի քանի կերակրատեսակ։ Ա, Երանի թե մեկ անգամ պատրաստ է, չեմ հասցնում, ավելի շուտ չեմ կարող մեկ անգամ պատրաստել, որովհետև ասեմ,
քեզ մի փոքր գախնիկ, բուսակերները ճիշտ է հեշտ է իրանց հետ, բայց իրենք ժամը մեկ սոված են։ Կամ մաքսիմում ժամը կեսը մեկ սոված են, որտեղ օրինակ մենք միս ենք ուտում, մի քիչ հագենում ենք, չէ՞։ Կարող ենք մի 4 ժամ ոչինչ չուտել, իսկ մի քիչ ջուրը ավելացնում ենք, որովհետև այն տեսակ քիչ էր, կաթիլները սխալ էին այս դեպքում։ Եվ ես մինիմում 2 անգամ պատրաստում եմ։ Մինիմում 2 անգամ։ Այո, արդեն ճկունացել եմ էլի այդ առումը։ Հասկանք, երեխա պատրաստվում եք ունենալ։ Աստո կամոք, երբ որ ժամանակը կգա, ինձ թվում է դա էլ կլինի, որտեվ եթե նա Դիտրոյդից եկավ, այսպես ինձ գտավ ու այսպես ստացվեց ամեն ինչը, ինձ թվում է երեխան էլ կլինի, իհարկե, ի սրտե ցանկանում ենք։ Ձևը գիտեք այս լինի։ Հովիկ ջան, ես մեծացել եմ, չէ՞, ասեցի։ Ձեր դրել եք Աստծո վրա, Աստված դեր կապ չունի, Աստված հազարումի գործով զբաղված, այդ մի բանն էլ դու կարիք։ Ոչ, Աստված տնորինում է նաև մեր երեխայի ծնդը, ես կարծում եմ, որ բոլորին էլ Աստված է երեխա տալիս, դա իմ կարծիքն է, կարող են մարդիկ չհամաձայնել, բայց իհարկե գիտենք ինչպես, օգնում ենք Աստծուն։ Այդ գործում օգնում ենք։ Իհարկե օգնում ենք, այն էլ ո՞նց ենք օգնում։ Ահա, սա ուրեմն տեսեք, ուզածելա զարմացած նայումա։ Լավ, չէ, ես ուղղակի քեզ լավ եմ ճանաչում, այնքան ընկերական եւ այսպես մտերմիկ մտնոլորտը, ես գիտեմ դու ինչ ես ինձանից սպասում, այն էլ քեզ տալիս եմ արդեն, հասկացա՞ր, հումորի։ Սիրում եմ քեզ, սիրում եմ քեզ։ Ուրեմն հավի կրծքամիսը եւ սունկը պետք է այսպես տապակենք, հա, խաշվի այնքան։ Մենք խաշում ենք։ Խաշում ենք, բայց ոչ շատ։ Երբ որ արդեն ինքը գրեթե պատրաստ է, որ չայրվի։ Չայրվի։ Հիմա մենք կարող ենք ուրեք կափարիչը այս թավայի տեղյակ է։ Տեղյակ է։ Տեղյակ ես։ Հիմա ինձ թվում է այստեղ պետք է լինի։ Գոնե այդ հարցում շատ կցանկանայի, որ դու ինձ օգնեիր։ Ահա։ Բերեցիր։ Ովի ջան, սա կարող է քո թավայի կափարիչն է։ Տանը, որ միշտ մերին ուտես է պատրաստում։ Ինչու ես վերել, մի վեր։ Սա իմ անձնական կափարիչն է, ասում ջան։ Գլխարկ կափարիչ է ես։ Երբ որ կափարիչ ես անում, այսպես բաներ եմ խոսում։ Եվ կափարիչը դնում ես նորմալ մարդ։ Լավ, լավ, լավ։ Իսկական կափարիչ է։ Չկա կափարիչ։ Մարդուկներն ինձ հուշեցին հենց նոր, որ կափարիչ չկա։ Ես այսպես կպահեմ։ Մարդուկներին։ Հով, հիշում ես։ Մարդուկներին, որ միշտ հուշում են մենք ինչ պատրաստենք, այո։ Մի քիչ կավելացնես կրակը, թե սա մաքսիմումն է։ Չէ, կավելացնեմ։ Չէ, սա մաքսիմումն է արդեն։ Լավ, լավ կլիներ կափարիչն է։ Ինչևիցե մի քիչ էլ սպասենք, թող հավի միսը արդեն պես գույնը փոխել է, հա։ Սևացել է մի տեսակ։ Վարդագույն է դարձել, ես կասեմ։ Լավ։ Զրուցենք 5 րոպե, թող ավելի դապ։ Շատ լավ, երկում ես։ Քո երկից պատմիր, ինչ վիճակում ես դու։ Ես հիմա կյանքի բերումով եւ ես սա շատ բնականոն եմ համարում, ավելի շատ այսպես մտել եմ անձնական կյանքի, հոգսերի եւ այդ ամենի մեջ, բայց սիրով եւ հաճիքով, ինչը շատ կարեւոր է, բայց ստեղծագործում եմ, ուղղակի քանի որ նոր երկերս չեմ հանձնել հանդիսատեսիս, տեսահոլովակների տեսքով կամ համերգների, բոլորին թվում է ես ինչ որ մասիվացել եմ, չեմ երգում, բայց այդպիսի բան չկա, հակառակը կոնկրետ այս պահին մի երգի վրա ենք աշխատում ես եւ Շանթը։ Շանթը քեզ օգնում է։ Շանթը նաեւ երաժիշտ է, դիջեյ է։ Օ, հա, ես գիտեմ ճիշտ է դու ասում։ Այո, եւ արդեն Երևանի ակումբներում նա ունենում է իր իվենթները։ Եվ այո։ Եվ հիմա գործիքավորում է ինձ համար մի նոր երգ։ Ահա։ Որը դեմի մասին է։ Էլեկտրոնային։ Չէ, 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 չէ։ Առաջին անգամ իր կյանքում նա ինձ համար բալադային մի ստեղծագործություն է գործիքավորում։ Ահա։ Այն կոչվում է Այդ բեմն է։ Ոնց որ երգի անունն է Այդ բեմն է։ Այո, ինչ որ շատ անկեղծ էլի էսպես եկած մի երգ։ Ես ինչ-որ մի փոքրիկ ինչ-որ մի հատված, այնքանում կարոտ էլ ես կձայնի։ Հովիկ չէ էլի, այդ երգը չի երգեմ, ասեմ ինչ, որովհետև ինքը շատ դեռ անեպ վիճակում է, ես ինչ-որ անթատ բարեր եմ փոփոխում եւ այլն, եւ միչեվ այդ թղթերս աչքից դիմաց չլինեն, չեմ հիշի, բայց իմ ձայնն էս կարոտը։ Ինչո՞ւ մի բան։ Ա, քո սիրած երգից երգեմ, իմ երգացանկից քո սիրած երգը տես, հիշում եմ որն է սիրում։ Մի րոպե։ Թե որքան անուրջ է իմ հոգում ապրում,
թե որքան արագ է սիրտը իմ բախում, թե որքան դժվար է քեզ ասել գնա, դու երբեք չես իմանա. Ինչ է ստացվում ես? Արդեն պատրաստ է, ինչպես տեսնում ես, թե սունկը, թե հավի կրծքամիսը արդեն սպիտակել է, դա նշանակում է պատրաստ է, ուրեմն ավելացնում ենք թթվասեր, մեկ հատ գտալ ինձ համար կգտնես, պետքը մոնգոր, չգիտեմ, ուրեմն կափարիչ որ չգտանք, ես հիշում եմ այստեղ է, տաք է, այստեղ, ուրեմն արդեն սունկը և հավի կրծքամիսը տապակելուց ավելացնում ենք թթվասեր, ֆրիկասե ու տեստին, որ չմոռանամ էլի վերջում, կարծում եմ այս քանակության համար երկու գթալ թթվասերը, երկու ճաշի գթալ թթվասերը բավարար է, մի հատ էլ գթալ կբերես, բայց փայտից, չէ, լավ, մի րոպե, չէ, ես ուզում եմ, որ հետո… Շան, ինքն է, տանն է, լա, տենց ինքն իրան խոսում, ինքն իրան հարցեր տալիս, ինքն իրան պատասխանում, ընդրում եմ, իմ գաղտնիքները մի բացիր, չնայած ներքին խոհանոցում ենք, բայց երբեմն գիտես ինչ է լինում, ասեմ, երբեմն ես այսպիսի բնավորություն եմ, ես որ օրս եմ պլանավորում, բայց ինչ-որ և ինչ-որ բան եմ ուզում պլանավորել առհասարակ, ես ինքսինց հետ մեկ-մեկ խոսում եմ, ինքսինց ասում եմ, ըհմ, այսօր պետք է գնամ ստեղը, ինքը իրեն թվում է ես գժվել եմ, որտև ինքը ասենք տան մի անկյունում է, ինչ-որ աշխատում է, բան ես ինչ-որ այսպես տան մաքրություն եմ անում և ինքսինց պլանավորում եմ, առաջին անգամ նա զարմացել էր, ասում է, հա, դու ինքդ քո հետ ես խոսում, կարող է ինչ-որ տարօրինակություններ կան, ես չգիտեմ, ասի չէ, ես ուղղակի պլանավորում եմ օրս, չէ, ասեմ, շատախոսեմ, լավ, շատախոսեմ. Բայց շատ հաճելի է քեզ լսելը, ես ժամերով քեզ կլսեի, իհարկե առաջին երկու օրը, բայց շանթին հլը հարցրում չգիտեմ, գիտես ինչ, կարող առաջին մի շապատը լավ լինի, բայց մի տարի հետո չգիտեմ ինչ կասես, չէ, մի տարի ես չէի ձգի քեզ, մետես ձգում է, հասկանես, հերոս է, ձգում է, իմ Գարեգին Նժդեհն է նա, ինչ գեղեցիկ էր, ինչ գեղեցիկ է։ Լավ, թթվասերի մեջ քիչ թե շատ տապակվելուց հետո, որպեսզի այսպես համերը միախառնվեն եւ այլն, մենք ավելացնում ենք ամենակարևորը յուրաքանչյուր ուտեստի համար՝ աղը եւ սեղ պղպեղը, բայց միչեւ աղը եւ սեղ պղպեղը, քիչ շողության եք ընդդիմ նկա, ուրեմն ավելացնում ենք ալյուրը, ալյուրը, ինչու, հարցրու, ինչու, որովհետև թթվասերը տես ինչքան ջրի կացավ, ահա, որպեսի մի քիչ պնդացնենք այն, այսքան կարող ենք քիչ լցնել թթվասերը և ալյուրի կարիք չունենայինք, չէ, ինչ չէ, դուք ուզում ես ինչ-որ թերություններ գտնել, բայց քիչ թթվասերը, հապա չէ լինի, հասկանում ես, վերջերս թլի կանում եմ, էլի ամուսնական կյանքի արդյունքը հասկանում ես ինչա, կարևոր է, չչաղանաս, չէ, չէ, նիհարել եմ, չես զգում, Շանթի ձերքի ինկարել, բուսակեր մարդու կողքի չավանաս, Շանթ, ես ունեմ ուզում նիհարել մեկ իր դես, արի մեր տուն մեկ ամիս ապրիր, բայց մեզ համար ու տեսներ կպատրաստես, կնիհարես, ահա, հասկանալի, իսկ գիշերը Շանթ ոնց ա քնում, ինքը խոսում-փոսում քնում ա, դեմ ինքը իրան, եկեք գիշերվա մասին չխոսանք, առանց էտ էլ դու առավոտ սուտ ներ խուժեցին մեր ննջասենյակ, ինչը հեչ լավ չի, լավ, ավելացնում ենք ալյուրը ըստ աչկա չափի, այսինքն ես իմ 30 րոպե դու ալյուր ես ավելացնում, չէ, բայց տես ինչքան քիչ-քիչ եմ ավելացնում, Հովիկ ջան, որպեսի հանկարծ շատ չլինի, նայ, ըստ աչկա չափի մենք պետք է ստանանք մի քիչ քիչ թե շատ խիտ մասա, հիմա տեսնում ես, արդեն թթվասերն այդքան էլ ջրիկ չի, այո, տեսնում ես, ինքը սենց հետաքրքիր, ռուսերեն ասեմ, պյուրեաբրազն է մասը, հասկանում ես, հասկանում ես, դու անգլերեն ես խոսում Շանթի հետ, երբ որ նոր էր եկել, ավելի շատ գերիշխում էր անգլերեն լեզուն, որովհետև դե բնականաբար մարդով ծնվել է Դիթրոյթում, ավելի շատ անգլերեն կխոսել, քան հայերեն, չնայած մեկ ամիս հետո շատ իզարմանս ինձ ուրախությունս ինձ, մենք սկսեցինք հայերեն խոսել և ինքը ինձ ստիպում է, որ ես նրա այդ հայերեն խոսեմ, հիմա արդեն միջին մակարդակի վրա ենք, մեկ տարից հետո արդեն քեզանից լավ կխոսա։ Ես միջև եթերը սկսելը, երբ որ դուք եկաք Շանթի հետ, ես գաղտնիք եմ բացում,
Չէ, բոլորը գիտեն։ Մտել ես մեր ներքին խոհանոց։ Ես ինչ խոսում եմ, Հասմիկը Շանթին թարգմանում է հայերեն, անգլերեն թարգմանում է անգլերեն, ես ասում եմ, բայց Շանթը հասկանում է, Շանթ դու հասկանում ես, չէ՞ հայերեն, ասում եմ, հա, հասկանում եմ, ասում եմ, ինչի՞ է թարգմանում, ոչ չգիտեմ, ասեմ ինչու, հարգելի հեռուստատողներ, հովիկ, որովհետև ես արդեն ինձ մոտ ռեֆլեքս է, ես անկախ ինձանից թարգմանում եմ, դրա համար եմ նիհարը, ես անկախ ինձանից թարգմանում եմ, այնքան էներգիա է ծախսվում, և վերջին շտրիխը, շատ լավ, այո, տեսնում ես, արդեն թթվասերը ջրիկ չի, արդեն ալյուրը այսպես միախմբեց, թե միսը, թե սունկը, նույնիսկ վտանգավոր ջրիկ չի, ես քեզ ասեմ, այո, հիմա կրակը մի քիչ կցածրացնես, որովհետև մի քիչ ջուրը շուտ ցամաքեց, սպասվածից շուտ, և աղը պղպեղը բնականում, ուր էր գտալը, որ ես բերեցի, հա, աղ, ես կարծում եմ, որ կոնկրետ այս չափի համար երկու հատ կրծքամիս ու մի յոթ հատ սպիտակսունք, ուրեմն կես ճաշի գտալով, այսպես շատ զգուշ, էլի աչկաչապով, աչկաչապով, ես ասեմ կես շատ եմ հմտացել, աչկաչապս ուզեղացել է, այդքան պատրաստելուց հետո հասկանում ես, և սև պղպեղ հարգելի հեռուստատողներ, դե այդ արդեն ըստ քիմքի, դու կծվակեր ես, կծվակեր, նու հա, կարելի ասել կծվակեր եմ, այմ, կես ճաշի գտալ, չէ, չէ, կես ճաշի գտալ շատ-շատ էր, մենք, շատ-շատ էր, այո, կեսի կես ճաշի գտալ, ուր է աղը, այստեղ է, մի ռոպե, հիմա, քանի որ մեր ջուրը մի քիչ շատ ցամաքեց, դու ճիշտ էիր, ավելացնում եք երկու կաթիլ ջուր, դու ամեն հարցում ես այսպիսին, ես շատ եմ ուտեմ, էլ անուն չկպցնես, ես ուղակի գիտես ինչներ, գազոջախը մի քիչ ձեր մոտ ինչ-որ շատ է վառվում, մեր տան այդպես չի, գազոջախը շատ է վառվում, մի քիչ ուժեղ էր, հա, կրակն էր ուժեղ, կրակը մի քիչ ուժեղ էր, այո, ինչը շատ լավ է իհարկե, այ հիմա իսկականն է, այ հիմա իսկականն է, վերջում ես, որ արդեն մատուցեմ, կտեսնես ինչքան համեղ ուտես է, ֆրիկասե, թույլ կտաս Շանթին էլ հրավիրեմ փորձի, առաջինը թող Շանթը փորձի, ինչ լինում է թող Շանթին, ես չգիտեմ, ինձ թվում է ոչ, բա գիտեի Հայաստան գալը տենց է, չէ՞ Շանթ, ոչ այսօր ոչ, հետո մենք մի առիթով կգանք, բայց թող Շանթն էլ ուտի, ծրագրից հետո կհամտեսի, չի ուտի Շանթը, Շանթը բուսակեր է, հավի միս, և ասեմ ավելի, նա կատնամթերք էլ չի ուտում, իսկ էստեղ կա թթված է, իսկ ինչի չպատրաստեցիր այնպիսի բան, որ Շանթն է ուտում, որտև ես ուզնեմ քիչ-քիչ իրեն բերեմ դեպի մսակերություն, բայց դեռ չի ստացվում, որ ուշուշ սովածանա, որ ուշուշ սովածանա, որ ես օրեկան մեկ անգամ պատրաստեմ եմ, ոչ թե երկու կամ երեք, շատ լավ, ինչա պետք, որպեսի արդեն լծնենք, սիրելի Հասմիկ, այո, խառնում եք աղը պղպեղը, մի գեղեցիկ ափս է մատուցման համար, որտև ուտեսն արդեն պատրաստ է, մի գեղեցիկ ափս է, սա արդեն պետք է լվանալ, ուր ենք տեղադրում այս դանակը, սրանից գեղեցիկ ափս է դրամատում ենք գտնենք հիմա այս ժամին, ճիշտ ես ասում, դե հա, լավ, կփորձեմ, տուր, և թթվասերով կարող ենք այս արդեն ըստ ճաշակի, ուղղակի մի քիչ մեծ չէ այս ուտեստի համար, օրինակ այսպիսի մի բան չուներ մի քիչ ավելի մեծ, սա ոնց որ բան լինի, փոքրիկ լողավազան, ա, ես հասկացա, քո գլխի կափարիչը, լողավազանը, և ինչ հասկացա, իպր իմ արերին հումորներ եմ էլի անում, շատ լավ է, ես դեմ չեմ, ես կողվ եմ, լավ, ես գիտեմ, որ դու դա նորմալ կնդրես, չկա, հա, չկա, Հասմիկ ջան, սենց չենք կարող հենց թավայից են, լավ, ինչ բերել ես կփորձեմ, կա, ակա, զգուշ, Հովիկ ջան, զգուշ, մենք ես շատ ենք սիրում, ես չեմ ուզի, որ քո գեղեցիկ մազերի հետ ինչ-որ բան կատարվի, լավ, փորձենք, ուրեմն ուտեստը կարող ենք տեղադրել, չնայած ես կցանկանայի, որպիսի ափսեի գունային գաման լիներ մի քիչ այլ, դու ուտելու ես,
Այո, հա, թունավորվենք տք միասին։ Թունավորվենք տք միասին։ Այդպես կա, չէ՞։ Կամ ընկերովի մահը հարսանիք է։ Կակրաս իմ հարսանիքին կմահանանք։ Ես գիտես ինչու այս դրամատրությունն այսքան բարձր։ Ես այ հիմա հասկացա, թե ինչքան եմ կարոտել եթերը քեզ հետ։ Չես անգամ չեմ կարող խոսքերով արտահայտել։ Ես այնքան եմ կարոտել, որ նույնիսկ չեմ խոսում, հա, ես անտատ քեզ եմ լսում։ Բայց ես էլ քո խոսելն եմ կարոտել, Հովիկ ջան, մի երկու բան ասալ։ Լավ։ Վերջը բացեցի։ Դու մենակ քեզ լսրեցիր։ Ահա պիտի երկու հոգու լցնեմ։ Ես ուզում եի այսպես ենք ձևավորեի, տանը կանաչի ունեք, կամ պղպեղ, ինչ-որ սենց ձևավորման համար, ինչ-որ մի բան, հա? Սենց բաներ կա։ Չէ, ուտելու։ Հա, ուտելու։ Հովիկ ջան, ասենք կանաչու տեսակ, ռեհան կլինի, չգիտեմ, կանաչ պղպեղ կլինի, կարմիր պղպեղ կլինի։ Ահա։ Խնձոր ես բերել եւ նարինջ եւ սամիթ, լավ, ոչ։ Ուրեմն, կարող ենք այսպես, որպեսզի կանաչը սպիտակի վրա ավելի լավ երևա։ Ճիշտն ասած, մի քիչ ձևավորման հետ խնդիրներ կան, բայց կփորձեմ։ Ես ահագին խնդիրներ նկատեցի, որ դու միշտ բոլորիս կանչում ես կանաց այստեղ եւ սկսում ես թերություններ ման գալ։ Կանաց։ Դե մեզ էլի։ Կանանց։ Կանանց, ես կինեմ, չէ՞ ինձ դումա։ Հա, էսպես։ Էսպես։ Բրավո, բրավո, բրավո։ Չէ, սպասի, դեր բրավո չի։ Չէ, բրավո, քո տեսակի համար էլի, բրավո, որ կաս դու։ Վայ, Հովիկ ջան, եթե դու չլիներ, բա ես էսպես կլինեի։ Ես իմ լուման ունեմ։ Հասմիկ, ես իմ լուման ունեմ։ Ես հիմա ազնվորեն մի բան եմ ասում, հարգելի հերոստատողներ, Հովիկ ջան, չեմ կեղծում։ Այդ 5 տարիների ընթացքում ես հասկացա, թե ինչ ասել է հումոր։ Որովհետև մինչ այդ ես բավականին այսպես փակ էի, շատ-շատ հարցերի շուրջ չէի խոսի, չէի հումոր չէի անի, բայց դու ինձ ահագին ազատել ես բարդույթներից, դա շատ հիանալի բան է։ Հիմա ես կարող եմ խոստովանել, որ քեզնից այնքան բան կա սովորելու արդեն հումորի։ Հումորի, այո, արդեն զգացվում է, դե մաստեր կլասը դա էլ։ Ահա։ Դանակ։ Ահա։ Լավ, քանի որ մենք ձերքի տակ, այո, ունենք միայն սամիթ, այսպես չնայած կտրատած է արդեն փոչիկների մասը, բայց ես սա էլ եմ ուզում կտրատել։ Ահա, ես մի քիչ վնասատու եմ, էլի։ Այո։ Այսպես մի քիչ էլ պետք է կտրատեմ։ Այսպես ի վերջո փոճիկները, որտեղ չես կարող ասես ինչ կարա լինի փոճիկների այդպես դրամը։ Այո։ Ուրեմն, չէ, փոճիկները չեմ օգտագործի, ասենց ուղակի որպեսի ուտեստը էլ ավելի լավ կլիներ սպիտակ ապսեի վրա մատուցել, բայց քանի որ կամ սև ապսեի։ Սև դեղին նույնիսկ ես կասեի։ Սենց իբր բարդու ծառեր են, այսպես սենց ոչ բարդի։ Լավ։ Կամ ուռենի։ Այո։ Որ մի քիչ քամի լիներ շատ լավ կլիներ։ Բարդիների թե ուռենիների մասին։ Ամեն մարդ, հա, չէ, դարդերի եւ ուռենիների մասին։ Ամեն մարդ իր դարդին, ինչպես ուռին ու բարդին։ Ինչպես ուռին ու բարդին։ Չէ, ուտեստը հաստատ անվանում ունի։ Մենք էլ լավ բան ունենք, գիտես ինչ։ Վերջ։ Սա տեսել ես ինչ ունենք։ Աղբաման այստեղ է, ինչ ունեք։ Ծայ չէ։ Ինչ կարող է լինել ըստ քեզ։ Ահա։ Ինչ։ Չգիտեմ, գուցե ջերմացնող ինչ-որ սարք։ Եվ ջերմացնող եւ սարեցնող։ Այո, սա քամի կարող է փչել։ Մենք ուզում էի ասել միացնենք, բարդիները դնենք, սենց քամին, սենց բանին։ Այո, գեղեցիկ կլինեն, գեղեցիկ։ Իմ եւ քո մազերը կամ պատկերացնի։ Շատ լավ։ Շատ լավ, հետաքրքիր է։ Վերջ, Հովիկ ջան, սա կարող ենք աղբ նետել, սա արդեն կարող է ստանալ։ Լավ, սա չէ։ Ահա։ Գիտես ինչ, նարինջ։ Մի րոպե։ Գիտես ինչ, նարինջ։ Դե վերելես։ Վերելես։ Սուր դանակ կբերես։ Էս է։ Հա, սա չենք օգտագործել։ Այդերով։ Նարինջով ինչ ես ուզում։ Դե հիմա վերել ես մի րոպե, ինչ էին անում նարինջով։ Գիտես ինչ, ես մի բան գիտեմ, չինացիներից եմ սովորել, չինական խոհը։ Չինական խոհանոցից օրենջ չի կնասվածը ուտեստը չինական, այսինքն այդ քաղցր հավիկը
չինական սոսով ինչ է դա, նշանակում է, որ նարինջը եւ հավը շատ սազեկան են իրար հետ, եւ մենք կարող ենք, որպեսզի մի քիչ ավելի գուներ դարձնենք մեր ուտեստը, տես ինձ մոտ ամեն ինչ իմպրովիզացիայի վրա է, ստեղծագործ մարդուն բնորոշ հատկություններ, հիմա որ ասենք էլի բաներ բերես, էլի կամերացի։ Այո, այսպես փոքրիկ եռանկյունիկներ ենք անում։ Չէ, մի բեր, էլի Հովիկ ջան, բավական է, կարծում եմ։ Եվ նարինջը այսպես շարում ենք, ոյ, գնաց, նարինջը շարում ենք մեր ուտեստի կող, էդ ինչ ա։ Գնդակ։ Չէ, գնդակ չենք խաղում այսօր։ Գնդակ չենք խաղում այսօր։ Ես վախենում եմ, ստեղ էլի բաներ կա, բերեմ, վախենում եմ։ Խնդրեմ, Հովիկ ջան, մեր ուտեստը պատրաստ է։ Սատար, ես ուրեմն խոհանոցում պատրաստելուց հետո մաքրում ենք։ Երևի սա։ Ես ասեմ, որ ուրիշներեք։ Ուզվում եմ, ասա։ Բավականին կատարելագործվել ես դու խոհանոցում։ Համեմատական կարծով։ Բավականին, այո, այո։ Ինչ լավ է։ Սա ծափարություն է Շանթին, որովհետև չեմ ստում, չեմ ստում։ Եվ այն սիրո, որ դու կունեք իրար նկատման, որ դա հենց քեզ ստիպել է, որ դու արդեն խոհանոցում շնորհակալ եմ, Անչա։ Մնում է համը տեսնել։ Ահա։ Սա տանեմ էլի, հենց ինչ որ տեսքից այդքան էլ հաճելի չի։ Հա, հասկանում եմ։ Հիմա դու որտեղ ավելես լավ կանես, գիտես։ Ես հիմա ի՞նչ կա արդելու։ Հիմա կասեմ։ Կեղտոտ ապսենները դիր բանի մեջ, այդ այդ լվացարանի։ Ահա։ Հասմիկ ջան, բայց ի՞նչ ես ջարդում։ Ես չեմ ջարդում։ Բայց լավ, հիմա ոնց կլինի դա։ Ես չի ուզում։ Շան, տենց տանն էլ է, տենց։ Ոնց է, այո։ Բայց սա երբեք չէր կոտրվել, դու ասեմ։ Ասեմ ի՞նչ է, վերջերս ինձ վրա աչք կա, փայլող մարդկանց վրա։ Երկու աչքա, բոլոր մարդկանց վրա երկու աչքա, դա ինչ կա։ Չէ, երրորդ աչքս է վերջերս աճում։ Աճում։ Տրեցի կա։ Դրա համար տես ինչ-որ սենց պարնաշպոտություն։ Շանթը կսարկի։ Բայց գիտես ոսկյա ձերքեր ունի։ Ոսկյա ձերքեր։ Այո։ Ինչ արումով։ Կարող է սարկել սա։ Վերանորոգել։ Այո, ոսկյա էլ ինչ ունի Շանթը, բացի ձերքերից։ Ոտից գլուխ ոսկյա է։ Ադամանդիա ես կասեի։ Հիմա, հա, ահա, տեղ ադրենք։ Վերջ, շատ լավ է։ Ինչ ես անում։ Գիտեմ, ման դիտ։ Հովիկ ջան, գիտես, որպեսի ողնաշարն ուղիղ լինի։ Զատնում է։ Ահա, գլխի վրա եւ ուղիղ քայլիր։ Օրինակ, երբ որ հյուրերին կանչում ես։ Թույլ կտա սանենք եթերից հետո, ես կսկսեմ։ Լավ։ Այո։ Հիմա մի հատ խնդրում ուտեմ, ես չգիտեմ ինչ։ Համտեսի, սա էլ տանենք էլի այս փոքրիկ լողավազանը։ Ճիշտ եմ լցնում։ Հա, այսպես մի նարինջիկով, մի հատ էլ սամիթիկով փորձիր։ Դա-դա-դա-դա, դա-դա-դա-դա։ Մի հատ ես փորձեմ հետո դու։ Խնդրում եմ, էլի։ Որ ես հանգիստ լինեմ, այսինքն եթե մահանալու եմ, ես մահանամ։ Բա Շանթը, ես ինչ, Շանթին թողում ես ինձ։ Փորձիր։ Հա։ Հա, փորձիր։ Փորձեմ։ Ես նույնիսկ աղի պահն էի կասկածում, բայց ասեմ քեզ, վաու։ Հա։ Մի քիչ նարինջ ճզմիր վրա։ Այ նարինջը ճզմիր, ահա, այ։ Օպա։ Ահա, մի կասկածեք։ Բոլորանում եմ։ Տեսնում եք ինչ հրաշքներ է գործում Հասմիկը խոհանոցում արդեն։ Հասմիկ։ Ոյո, ցար։ Լավ է։ Հասմիկ։ Ահա։ Ահա։ Լու Հովիկ չես կեղծում։ Հա։ Ինչ լավ է։ Ամսոս ամուսնացած ես։ Այո։ Հասմիկ, շանթ բախտդ վերել է իսկապես։ Համ վերել է, համ չի վերել, չգիտեմ ինչ ասեմ։ Այդ ինչու չի վերել, կարի իմանալ։ Դե, համար կային փոսակցությունները։ Հա, իհարկե անիմաստ։
Համարթի երբեն իմաստավորված խոսում որ համեղ է։ Շատ։ Շատ։ Թույլ տուր համբուրես ձեռքը։ Բայց շատ շնորհակալ եմ, զգացված եմ։ Որտեւ դու չես սպի հաստատ։ Այո, ես գիտես, ինչ կարեմ, բայց գազը ափսոս անջատում։ Տնտեսենք։ Այո։ Գոքնոցը հան, բայց չջարդես լոսքի մեքենա։ Այսինքն, ոյ, չեմ ուզում, գիտես, գնամ։ Կլինի, ես մնամ, այնտեղ ակյունում խելոք կնստեմ ինձ համար։ Մնա հասմիկ այսօր։ Չէ, բայց այդ իմաստով, լավ, լվացքի մեքենայի մեջ, այս գեղեցիկ, փայլուն, սիրուն լվացքի մեքենայի մեջ, մի հատ նայեմ հո տարօրինակ բաներ չկան։ Օքեյ, վերջ։ Ապրես, ապրես, շատ շնորհակալ եմ, որ եկար, շատ։ Ես էլ եմ շնորհակալ։ Հասմիկ հետ միշտ ուրախ եմ, միշտ ուրախ եմ։ Մնացեք լավ, կհանդիպենք հաջորդ կիրակի։ Եվ հաջորդ կիրակի կլինի մեր ուրախ Հասմիկ Կարապետյանը։